Martin make it come out. Yes, pink Martin. But just Martin make this one a little bit more. Yes. Մենք դեռ դոս պանդեմիայի կողմից կանգնած։ Ոստիկանական աշխատակիցները շատ նորմալ ձևով մարկայնորեն մտեցան քննելիցին դուրս եկեք տղան։ Բայց Թումանյանի անձանի կողմից հերոսական խում մտավ։ Այդ ջարդը, այդ ծիծը, այդ շքկտը ես հրամանատարն եմ դաշտային։ Այդ ծիծը ես չեմ կարող մոռանալ։ Եվ ես այդ ժամանակ մա դորմանց գերել։ Ես նոր մոսկվացել թե կոմիտաս ոնց ակեսվել։ Եվ երթվացելի, որ փորնիկ ունենամ տղա, ուն դրեմ կոմիտաս։ Հնի մի տարեկան փորնիկը կերում է կոմիտասի անունն է։ Այդ ամենից ես տեսնել եմ։ Ինչ եք խոսում, ինչ 480-580 եք խոսում։ Հետո վերցնեք, ես շարժման մեղավորնով, ես ժողովրդինով ովքեստեղ։ Նիկոլ Փաշինյան, Սասուն Միքայելյան կամ մեկ ուրիշ, դուք եք ովքեր։ Դուք եք այդ ժողովրդին բերել ապարակ։ Ձեր գործնեությամբ այդ ժողովրդն եք բերել ապարակ։ Սիրելի հանրապետականներ, դրանք եկել հրապարակ ձեր ես տանելի եք ամեն ինչ արածի, որ հակառակեն ուզում են ես երկրում ազատ ապրեն։ Խնդրում եմ կրակի հետ խաղ մի արեք, սա ոչ մեկի, ստեղ ինձ լավ ընկերներ կան, շատ լավ ընկերներ կան հանրապետականից, որ տարիների ընթացքում մինչև այսօր իրարդ մեծ շփումներ ունեն։ Ես կրակի հետ խաղ մի արեք, ինչը պետք փոխվի այդ հավատի, այդքան ժողովուրդ, որ Հայաստանում զարմանում ես որ կար։ Ես իմ կյանքում, արդեն երրորդ անգամն է, որ հուզում եմ դասիլոս ոնց են մայրել, մինչև լացելու աստիճան։ Մենք եկել ենք մեր Հայաստանի Հանրապետության առաջին քերտին զինվորական, մենք շուշ ազատագրման, մենք էլ ես քանոր։ Ժողովուրդ ջան, աշտել բացեք, ինչ ա կատարում մեր երկրում։ Դա է ես էլ, երկու արդիկ են ես երկրի տիրը։ Մենք չենք կարա դրա դեմ ըմբոստանալ, ես էլ կյանք ունեմ ձեր կողմ։ Չի ստացվի, սա իմ ժամանակները չի, որ գարձեցեք, ջարդեք տանեք, ասեք պրտոք, բրնեք միտեղ, ջրեք, ծեցեք, վերջ տարպաստանեցին։ Ասում եք, Նիկոլ Փաշինյան չի կարող արշադրել, ներդեմ ձեզի, ճիշտ եք ասում, ես իրեմ ձեր հետ համամից, բանա չի կարող մի քանի բանդայի վարչապետնի, նա ու Հայաստանի Հանրապետության վարչապետնի։ Բա չի կարա, նա չի կարա վարչապետ լինի։ Դուք ունեցել եք մեր թիմ, վարչապետ մեր օրենսդրական կառույց եք ձեր հանրապետության մեջ, ձեզ կոչել եք իշխանություն և ամեն ինչ արել եք հակա այս ժողովրդին։ Մենք էլ ենք հայ, մենք էլ ենք, ես երեխեք ուզում են ապրեմ։ Երեխակա 300 դրամ չունի սիրած աշկան մեր ծաղկների, հերիք չի։ Ես 15 թվական բանի գուղ ես աշխատել, բանը մասկացել։ Ասել եմ լավ չկա մի մարդ, որ հասկանար, խմբակ կազմակերպել, 15 թվական չկրկնել։ Ժողովուրդ, ներեմ ձեզի, դուք իմ ախպերներն եք, իմ քույրերն եք, սա ուրիշ բան է։ Դու ասում եք թշնամին կարծակի, թշնամին այսօր հարցակելու չի, թշնամին այսօր վախենում է, ուզում է, որ ես հայկական համախմբվածությունը չլինի, որտեղ ոբոս ազգը դարձելան մի մարդ, մենք ձեր հետ ոչ մի պրեստենտի ողբիներ կան նստած, ձեր հետ պրոբլեմ չունեք մենք, մենք չեք եք վերես խնդիրին այն ձեզանից, դուք հելել եք, հասկանում եք, բայց մենք չենք գա հիսնի այդ աստիճանում, որտեղ մենք եկել եք դա վերացին եք, այս ժողովուրդ համար վերա, որ դա ունի, ուրիշ բայց ուզում է ժողովուրդը։ Ես կներեք մի դեպ պատմեմ, մենք երազանում, ես թույնաշի։ Հանդանում, հատորդան առայի, կար է մահացել է, նշրովկյան։ Մերը կավինց ասան կոմանդի լիթանք տեխնիկումից հերան հելի։ Ասար էթար Պողոսյանն ասար թողենցի վերակալումի, գնացի Պողոսյան հայատ կանը, ձեր ասար ունչ հայրա է, Սասունջան ասեք էր է մեզ հարցուր, բա հատկոտյան առայի, բացակա, ոսասասում կան, նա հերացել է, ես ընդամին հաստատել եմ, դուք հերացել եք, էն ժողորդ եկել է, որ աստատի դուք չկա, դուք չկա, հասկացեք, չի կարելի ոչ մի աթեր, ոչ մի կամ զուգա, հոխեր, էն ժողորդ եք, ներնեմ ձեզի, ես ձեզի որտես ա
Հասկացեք, իրավիճակի լրջություն է, ի՞նչ է զարմանում դուք։ Հա՞։ Բարո Միքայելյան ջան։ Չեմ լսում։ Այո, բարո Միքայելյան, որ չգոռաք կլսեք։ Մի օր, Միրան։ Բարո Պողոսյան։ Էսա։ Բարո Միքայելյան ջան։ Մի օր, էլի։ Մի օր, էլի։ Բարո Միքայելյան ջան։ Բարո Միքայելյան։ Իրավիճակի լրջություն է։ Եվ կաննեք քիչ առաջ գիտեմ ով էր Երևի Թումանյանը, Պետմոն էր Երևի Թումանյան։ Ստեղ պեչի մի քանի ձայ։ Հենց ես ձեր հետ միասին եթամ, եթե կարող եք ժողովրդին համոզել, ես ձեր հետ եմ։ Եթե չեք կարող, ժողովուրդ ջան, եկեք հասկանանք ինչ պատարում, նման բան Հայաստանի Հանրապետությունում չի եղել։ Ես 88 թվականից մինչև այսօր այս ամենը ինչի մեջ եմ եղել, ճամփում ացել եմ։ Ես հետանում եմ, որ դուք պատկերացնեք ինչ հակատարում, ես ասում եմ։ Ձեր ժամանակ վաղուց ավարտել եք, խնդրում եմ, շատ լավ։ Այսօր ուզենք, թե չուզենք, ժողովուրդը իր ճակատագիրը կապելա Նիկոլ Փաշինյանի հետ։ Չէ, չէ։ Հասկանում եք, եւ մենք պարտավոր ենք չեն դիմանանք ժողովրդի ճակատագրին։ Ես խնդրում եմ ձեզ, իմ ընկերներ, ստեղ մարտական ընկերներ կան ձի, իմ քույրեր, մի թողեք այդ երեխեքին ինչ-որ դաժան բաների արժանանան։ Ձեզից հա կապված, դուք որոշեք, ինչ արեք, մեղքը ձեր վիզնա մնալու։